Կարի ձեզ հարգելի գործընկերներ, այսօր նրանք ապանի մամուլի սրահում հյուրընկալել ենք նարգիլեից բիզնեսով զբաղվողներին, ովքեր շարունակելու են պայքարը ծխախոտային արտադրատեսակների օգտագործման, բացասական ազդեցության նվազեցման և կանխարգելման մասին օրինագծի դեմ։ Պայքարը շարունակելու են, ինչ միջոցներով, ինչ պահանջներ ունեք, խնդրի լուծման ինչպիսի տարբերակներ եք դուք ինքներդ առաջարկում և ինչ հետևանքներ եք ընդհանրապես կանխատեսում օրինագծի ընդունման և չընդունման դեպքում։ Խոսքը մենք կփոխանցենք Գոր Գասպարյանին, մնացած տղաները, եթե ասելիք կունենան հարց ու պատասխանի միջոցով ձեր հարցերին կպատասխանեն, խնդրում եմ պատասխանելու ժամանակ անուն ազգանունով ներկայանալ, որպեսզի լրագրողները ֆիքսեն։ Գոր, խնդրեմ, ներկայացրեք այսօրվա ձեր ասուլիսի նպատակը որն է։ Նախ բարև ձեզ, շնորհակալություն, որ այսչափ արագ արձագանքեցիք և ներկայեք այսօր այստեղ։ Մեր ասուլի հրավերելու հիմնական նպատակն այն է, որ ինձ թվում է բոլորը ծանոթ եք առողջապահության նախարարության մշակած օրենքի նախագծին։ Մենք ծանոթացանք բավականին վերջերս ու ծանոթացման առաջին իսկ օրվանից փորձեցինք մեր ձայնը հասցնենք առողջապահության նախարարություն ու հասկացնենք, որ օրենքը, օրենքի նախագիծը ունի բազում բացեր, ունի թերություններ և անհապաղ պետք է դրվի բանակցությունների սեղանին։ Մենք հանդիսանում ենք շահագրգիռքում, մենք տեղյակ ենք ոլորտից, մենք պատրաստ ենք նստենք և բանակցենք։ Առաջի քայլը, որ արեցինք, գնացինք առողջապահության նախարարություն, իմ ասածը մասնագետներին հասցնելու։ Մեզ մոտիկացավ առողջապահության նախարարության աշխատակից և ասեց, որ հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին անց են կացվել հանրային քննարկումներ, ներկա են գտնվել շահագրգիռ կողմերը, հաշվի են առնվել բացասական դրական կողմերը։ Ինչին մենք պատասխանեցինք, որ նարգիլեի գծով շահագրգիռ կողմ հանդիսանում ենք միայն և միայն մենք։ Ես հիմա մեր բոլորի անունից պաշտոնապես հայտարարում եմ, որ մեզ հետ հոկտեմբեր, նոյեմբեր և ընդհանրապես երբևիցե որևէ քննարկումներ անց չեն կացվել, ոչ մեկ մեր ձայնը չի լսել, մեր հետ սեղանի շուրջ չեն նստել, մեզ չեն հարցել, մեզ չեն ասել։ Մենք ուղղակի ծանոթացել ենք օրենքին և փորձում ենք մեր պայքարը տանենք։ Ինչին նախարարության աշխատակիցը ասեց, որ այնուամենայնիվ նորից անց կկացվեն հանրային քննարկումներ, այս անգամ արդեն մենք կհրավիրվենք որպես անմիջական շահագրգիռ կողմ, ներկա կգտնվենք բանակցություններին, հետո խորհուրդ տվեց, որ գրավոր կերպով ներկայացնենք մեր դիմում առողջապահության նախարարություն և սպասենք գրավոր արձագանքի։ Մենք հավատացինք, այդպես էլ արեցինք և հեռացանք նախարարության շենքի մոտից։ դրանից անցավ ընդամենը 1-2 ժամ, երեկոյան հեռուստատեսությամբ ելույթ ունեցավ առողջապահության փոխնախարարը, ասելով, որ հանրային քննարկումներ այնուամենայնիվ անց են կացվել, շահագրգիռ կողմը ներկա եղել է, ասելով, որ օրենքի նախագիծը իրավական առումով չունի թերություններ, ու նաև մեջ բերեց մի քանի պնդում, որոնք հավատացեք իրականությունից ահավոր հեռու են։ Այսինքն հնչեցին հեռուստատեսության արտահայտություններ, որոնք պետք չհնչեին, որոնք կոնկրետ կապ ունեն մեր հետ, մեր ոլորտի հետ, իսկ մեր ոլորտը մեզնից լավ ոչ մեկ չի ճանաչում, չի տիրապետում մեր ոլորտին։ Այս ժամանակ մենք հասկացանք, որ գալ բանակցությունների առողջապահության նախարարության հետ անիմաստ է։ Եվ մենք մեր պայքարը շարունակելու ենք այլ ուղությամբ։ Դեսինք չեք վստահում, դրա համար չեք ուզում գնալ բանակցություն։ Դե գիտեք ոնց է, ոչ թե չվստահելու արդնա, մենք լսված էինք վստահելու ցանկությամբ, մենք գնացինք, մենք պատրաստ էինք խոսանք, բանակցենք, հանդիպենք և տետատետ զրուցենք օրենքի նախագիծը մշակող մասնագետների հետ։ Սակայն մեզ ասում են մի բան նախարարության շենքի վերևում, մեզ ասում են մի բան նախարարության շենքի բակում ու լրիվ ուրիշ կարծիք հնչում է հեռուստատեսությամբ։ Այսինքն, եթե մի կառույց 3-4 տարբեր իրար հակասող կարծիքները հնչեցնում, մենք ուրիշ տարբերակ չունենք, քան մեր պայքարը շարունակենք այլ ուղությամբ, շրջանցելով կառույցը, որովհետև ինչքան էլ օրենքի նախագիծը մշակել և ներկայացրել առողջապահության նախարարությունը, մեզ պետք է մասնագետների խումբ, ոչ միայն իմ նշած կառույցից, որոնք պատրաստ կլինեն առողջ քննարկումների։ Այսինքն, մենք ինքներս, մենք բիզնես ներկայացնող մարդիկ ենք, մենք շահագրգիռ կողմ ենք, մենք շատ բան չենք ուզում, մենք ուզում ենք ընդամենը առողջ բանակցություններ։ Դա է մեր ուզածը։ Շրջանցելու եք կառույցը, այսինքն ինչպես եք անելու։
Ամբողջությամբ ճիշտ ասած չի էլ ստացի շրջանցելու կառույցը, որովհետև նախագիծը ներկայացել է հենց կառույցը, բայց համենայն դեպս խմբի մեջ, որտեղ ներգրավված կլինեն մասնագետներ, միանշանակ կլինեն մասնագետներ եւ առողջապահության նախարարությունից, բայց մենք ակնկալում ենք ներկայություն կառավարության անդամներից, ՊԵԿ-ից, մի տարբեր տեղերից, աշխատանքային խումբ ոչ միայն առողջապահության նախարարության աշխատակիցներից։ Մեր հիմնական նպատակը հենց քննարկումներին գնալն է, բանակցությունների սեղանի շուրջ նստելն է։ Բայց դեռ ձեզ չեն հրավիրում։ Մեզ չեն հրավիրում, մեր ձայնը լսելի չէ։ Մենք միակ բանը, որի մենք ակնատես ենք լինում, դա տարբեր հարցազրույցներն են, որոնք մեկն մեջ արվում են վարակույների ետևում, տարբեր խոսակցություններն են, տարբեր ինֆորմացիաներն են օդում պտտվող, բայց որպեսզի մեկը մեզ ասի, գիտեք ինչ կա, եկեք նստենք բանակցությունների սեղան, խոսանք, մենք լսենք ձեզ, հասկանանք, թե մեր օրենքի նախագիծը ինչքանով է վնասում տուրիզմին, մեր օրենքի նախագիծը ինչքանով են վնասում աշխատատեղերին, իսկ նրանք քիչ չեն, հազարից ավել են, ինչքանով է վնասում ոլորտին, ժամանցին, չգիտեմ, ջահելությանը, հազար հարց կա, որ պետք է քննարկվի, չի կարելի մենակ դնել, օրենք մշակել, օրենքի նախագիծ մշակել եւ ասել սա պետք է լինի սենց, արգելում ենք եւ վերջ, որովհետեւ պարունակում ենք իրանով մեծ ռիսկեր ու մեծ մինուսներ։ Ինչ է պարունակում, բաց եք համաձայնել, ի՞նչ է դժգոհեցնում կոնկրետ ձեզ։ Եթե իրենք պայքարում են ծխախոտի դեմ եւ նաեւ վնասակար մի օղակել համարում են նարգիլեի կիրառումը, ի՞նչն է այստեղ։ Շատ բարի, ձեր հարցին ժորանք պատասխանել, բայց մինչեւ ժորայի պատասխանելը ես մի հատ բան ասեմ, էլ ուրեմն մենք ես ասեմ, ես մանրամասն կասեմ, կնշենք, դուք բոլորդ կհամոզվեք, որ մեր ասածները լրի հիմնավոր են, բայց մեկ կետի տակ դնել ծխախոտը եւ նարգիլեն, դա անթույլատրելի է։ Դուք ասացիք ծխախոտ, մենք ծխախոտից ընդհանրապես չենք ուզում խոսանք, դա մեր ոլորտը չի։ Մենք դրանից կարանք հասկանանք, կարանք չհասկանանք, մենք կարանք ունենանք մեր անձնական կարծիքը որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, չէ՞, բայց դա մեր ոլորտը չի, մենք այստեղ ծխախոտի համար չենք եկել։ Իսկ օրենքի նախագծում ծխախոտ, նարգիլե ու կարելի է դաժե մի քիչ հումորային ասել, լուբոյ բան, որից որ ծուխա դուրս գալիս, դրված է մի գետի տակ, դա է մեր խնդիրը, որ տարանջատենք ծխախոտը եւ նարգիլեն, իսկ թե ինչքանով է վնասում, կասի ժորը։ Ժորը Փանոսյան, ժորը խնդրեմ Փանոսյան, որ խնդրեմ կկրկնեք հարցը։ Պակասելու մասին, եւ չորրորդ հարցը այն տնտեսվարող սուբյեկտներն են, ովքեր այդտեղ ունեն ներդրումներ այդ բնակավարումը։ Դուք ունեք արդեն ներդրումներ, որոնց հետ հույսեր եք կապում եւ այս նա օրինագծի հետ կապված բնակավարություններ։ Շնորհակալություն, ներդրումները միշտ եղել են, ոլորտը նոր է զարգանում, բայց ամենևին նոր չի, արդեն 10 տարուց ավել է։ Ես համակարգում եմ նարգիլե սիրողների միությունը, որոնցից անդամներ կան արդեն 17-18 տարի Հայաստանի Հանրապետությունում ծավալում են նման բիզնեսը։ Ուզում ասեմ, որ ներդրումները 17 տարի առաջվանից սկսվել են եւ հիմա նոր թափ է ապրում, զվերչի տարիներին մի քանի միլիոն դոլարի տվյալ բնակավարում ներդրումներ են ավել, որոնք մենք պատրաստ ենք ներկայացնել ֆինանսների նախարարությանը, ՊԵԿ-ին, կառավարությանը։ Ժոր, այս տուրիզմի հետ կապված, որ ասում եք կնվազեցի, այսինքն տուրիստներ հատուկ գալիս են Հայաստան, որպեսզի օգտվեն ձեր այդ առայություններից։ Պատասխանես Տիգրան Ասարյան։ Տիգրան Ասարյան, շնորհակալություն հարցի համար։ Հայաստանում 2018 թվականին մոտավորապես 686,000 տուրիստ է եկել Հայաստան, որից 500,000-ը ռուսներ են եղել, որից 500,000-ը ռուսներ են եղել, ու մենք լավ գիտենք, բացի մշակույթի պատմություն ունեցող մեր երկիրը, որը ունի բազմազան մշակութավայրեր, նաև ռուսները սիրում են այցելել ժամանցի վայրեր, որից մեկը նարգիլե սրաններն են, եւ մենք կարծում ենք, որ եթե սենց ժամանցավայրերը արգելեն ռուսների մոտ, տուրիստների մոտ, ցանկությունը քիչ կառաջանա այցելել
Հայաստան, որ իրենց հաճույքները սահմանափակվի։ Եթե լրագրողները հարցեր ունեն, ինչո՞ւ բան, եթե անհասկանալի է, դուք ձեր հարցերը լսում եք։ Այ ինչ եք դուք առաջարկում, առաջարկում եք նախագիծը պահպանվի, սակայն կոնկրետ այդ կետը դուրս հանելի, թե այլ լուծումներ կան, թեկուզ սահմանափակել օգտագործումը կամ ինչ-որ սահմանափակումներ դնել, բայց այնուամենայնիվ պահպանվի կետը, ինչ ընդհանուր եզրեր կան, որոնք հնարավորություն կտան ընդհանուր հայտարարի գալ։ Ես պատասխանեմ, հա, մեր հիմնական առաջարկն էնա, որ նախագիծը նորից, եթե նոր նախագիծ գրվի, այս նախագիծը չի կարող մնալ որպես նախագիծ, չի կարող այս նախագիծը ուղարկել կառավարությանը, որովհետև այս նախագիծը ունի թերություններ, որովհետև այս նախագծի մեջ, ես արդեն նշեցի, եւս մեկ անգամ կասեմ, ծխախոտը եւ նարգիլեն դրված են մեկ կետի տակ, նարգիլեն եւ ծխախոտը իրար հետ ընդհանուր ոչ մի կապ չունեն, բացի այն, որ պարունակում են որոշակի նույն նյութերից եւ երկուսից էլ ծուխ է դուրս գալիս։ Ծխախոտը դա կարա համարվի բաց սովորույթ, իսկ նարգիլեն դա ժամանց է, դա մշակույթ է։ Ես ձեզ վնասի մասին հեսա կխոսանք, վնասը պարունակելու չպարունակելու, ես ուրիշ բան ասեմ, էլի օրինակի համար ասենք, պատկերացրեք դուք երեկոյան հավաքվում եք ընկերներով կամ ընկերուհիներով, ասում եք գնանք չայ խմենք, չէ՞։ Շատ հնարավոր ոչ մեկ չունենա այդ չայ խմելու հենց ցանկությունը, հեղուկը խմելու ցանկությունը, բայց չայը ի՞նչ է այս դեպքում, չայը միավորում է մարդկանց, միավորում է ընկերներին, նույնը նարգիլենը, մարդիկ գնում են նարգիլե ակումբներ, գնում են ռեստորաններ, որտեղ տալիս են նարգիլե զուտ, որպեսզի ընկերական շրջապատում կարողանան լավ ժամանակ անցկացնել, տուրիստները գալիս են Հայաստան, որովհետև Հայաստանը իրանց համար այդ առումով չակերտների մեջ դրախտ է, որովհետև մարդիկ կարողանան գնան հաց ուտեն, մտնեն ռեստորան, ծխեն նարգիլե, լավ ժամանակ անցկացնեն, գնան իրանց տուն։ Ոչ մեկ չի ասի, չէ՞, չի զանգի ընկերներին, օրինակ համար ասի, գիտեք ինչ կա, եկեք գնանք ռեստորան սիգարետ ծխենք, չկա տենց բան, նարգիլեն ինքը ժամանց է, ինքը մշակույթ է, դնել ու սենց օրենքի մի կետի տակ մցնել նարգիլեն և ծխախոտը, անունը դնել պայքարում ենք առողջության համար ու վերացնել նարգիլեն, դա անթույլատրելի է։ Ինչպես արդեն ասաց, Զորան 1900-ին այդ բանը ասում, էլի, Զորան ինչպես ասաց, ինքը ոլորտը, ինքը նոր զարգացող է, դուք չեք պատկերացնում, մենք որ ոլորտի մարդ ենք, մենք տեսնում ենք, մենք գիտակցում ենք, մենք ենք ընդունում ու ճանապարհում այդ տուրիստներին, Հայաստանը այդ առումով տուրիստների համար դրախտ է։ Ես չեմ պատկերացնում ինչ ա լինելու, եթե մարդիկ իմանան, որ Հայաստանում նարգիլե չեն կարողանալու ծխեն, ռեստորաններում, ակումբներում, այդ տուրիստը գա էլ ինչ անի Հայաստան։ Հավատացեք, մեծ մասը ռուս տուրիստների Հայաստան գալիս է, որովհետև կարող է վայելի նարգիլե, ու մի բան էլ ասեմ, մեր տարածաշրջանում որակի առումով, նարգիլեի պատրաստման, մատուցման, սպասարկման որակի առումով մենք համարվում ենք բացարձակ առաջատար, ու սա արդեն մեր ձեռքից, պետության ձեռքից, Հայաստանի ձեռքից, ուզում ենք խլեն, բայց ինչի հետ մնանք, գառնի գեղարդ ու վսյո, երկու օր գան, երկու հատ նկարվեն գնան, բայց ժամանցը, ես ամբողջ խնդիրը։ Վստահաբար ուսումնասիրեք նաև միջազգային փորձը, ինչ պատկեր ունենք այն երկրներում, որտեղ նմանատիպ նախագծեր են օրենքի ուժ ստացել, այդ երկրներում նարգիլեները թույլատրվում են, այսինքն ձեր պահանջը միջազգային ստանդարտներին համապատասխան է։ Երկու Գերմանիայի օրինակ։ Հա, ես պատասխանեմ այդ հարցին, հա, առողջապահության ես կան եմ հուսալ դրա։ Առողջապահության նախարարությունը իր նախագծում դերում է հիմնավորումներ, որ որոշ զարգացած երկրներում այսպիսի նախագիծ եղել է, ընդունվել է եւ դա լավ արձագանք է գտել հանրության կողմից։ Այնտեղ երկու երկիր եմ հիշում, հա, Մեծ Բրիտանիան է, մեկը Իռլանդիան է, որ ես եմ հիշում, երեքն էին կամ 4-ը։ Այնպիսի տպավորություն է, որ առողջապահության նախարարությունը այդ ինֆորմացիան ստանում է միայն համացանցի միջոցով, հա, ինչ որ Google-ով poisk տվեցին, որտեղ չի կարելի ծխել նարգիլե, եւ ստացան այդ նախագծի հեղինակին եմ ուզում դիմել, որ ի վնասիրեն Մեծ Բրիտանիայում թույլատրվում է կանյան ծխել, իմ ընկերը անձամբ այդտեղ ունի նարգիլե ակումբ, եթե պետք է այդ ինֆորմացիան կարող են տրամադրել իրենց, այսինքն իրենց ինֆորմացիան է լթերի։ Բազմաթիվ զարգացած երկրների մասով ասնենք, հա, մի քանի երկիր ասեմ, հա, որոնց մասին բոլորս գիտենք, ԱՄՆ, Ռուսաստան, Ճապոնիա, Իտալիա, Գերմանիա, չգիտեմ, ցանկը կարող եմ ասենց անվերջ շարունակել, էլի, այդ բոլոր վայրերում ծխում են նարգիլե, տարբեր ստանդարտներով,
Ինչպես Ռուսաստանում վոլակի Ռուսաստանում ծխելը հանրային վայրերում արգելված է, մի քանի տարի այդ նախը օրենքը գործում է, նախագիծը չէ, կան հատուկ մասնագիտացված նարգիլե ակումբներ, ինչպես նաև կա այսպես ասած պարավոյ կոկտեյլ հասկացողությունը, հա, չեմ կարող թարգմանել հայերեն, դա իրենց ինչ է ներկայացնում, որ մարդիկ վայելում են նույն նարգիլեն ռեստորաններում, բայց հումքը այդ նարգիլեի խառնուրդը չի պարունակում թութունի տերև, այսինքն նա պատրաստված է շաքարի ճակնդեղից, բազուկից եւ չգիտեմ քարերից, նույնիսկ ատամի մածուկի պես պաստակա, որը կարող են մարդիկ ծխել նույն նարգիլեի միջոցով։ Այսինքն ուզում եք ասել, որ որակն է հիմնականում, որ կարողանում եք դուք այդ տուրիստներին բերել Հայաստան, որակի տեսակետից դուք ասել եք այդ ոչ միայն որակն է, եկեք այսպես մտածենք, հա, ձևաչափը, եթե խոսքը գնում է նրա մասին, որ նարգիլեն հայկական չէ, հա, ինչ որ արաբական մոտիվներ են բերում, այդ ինֆորմացիան էլ է իրանց մոտ սխալ, նախ նարգիլեն արաբական չի, նարգիլեն Հնդկաստանում է առաջացել, երկրորդը նարգիլեն Հայաստանի պատմության ընթացքում շատ վաղուց կա, ուղղակի նոր է տարածում գտել, նոր է զարգանում, այնպես չի, որ Հայաստանում 100 տարի առաջ նարգիլե չեն ծխել, հա։ Ուզում եք ասել, որ այդ օրնագծի կազմողները մասնագետներ չեն, ոլորտից անտեղյակ։ Դե այսպես ասեմ, առողջապահության փոխնախարարը իմ կարծիքով ինքը մասնագիտության պետք է բժիշկ լինի, եթե բժիշկ է նա ՀՄԿ-ի հետ հաղորդման շրջանակներում այսպիսի արտահայտություն է անում, որ նարգիլե 20 րոպե նարգիլե ծխելը դա հավասարասոր է 100 հատ ծխախոտի գլանակ ծխելուն, հա, ծխախոտ, չի ասենք, նորից շտապեմ հիասթափեցնել իրեն, ես պատրաստ եմ, քանի որ միջազգային առողջապահական կոմիտեն ցույց չի տալի մարդկանց վրա, հա, փորձարկումներ անել, դա արգելված բան է, իմ առողջությունը իրենց պատկերացնելով դնել վտանգի տակ, եւ եթե նա բժիշկ է, պետք է իմանա, որ 60-ից 70 ծխախոտի գլանակ իրար հետևից ծխելու դեպքում, եթե մարդու մոտ մահ չառաջանա, առնվազն նա կստանա նիկոտինային թունավորում եւ կհայտնվի վերակենդանացման բաժանմունքում։ Եթե ինքը ասում է, որ 20 րոպե նարգիլե ծխելը դա հավասարազոր է 100 հատ գլանակին, ես պատրաստ եմ իրենց պատկերացմամբ իմ առողջությունը զոհաբերելով լրագրողների ներկայությամբ վայելել իմ ակումբում 5 ժամ, 3 ժամ, ինչքան որ կցանկանա նարգիլեն եւ ոչ մի արտարոզման իմ հետ չի կատարվի։ Կարող ենք դաժե այդ ընթացքում քննարկում անցկացնել, նորից պատասխանեմ ձեր հարցին։ Այսինքն եթե հարցի հստակ պատասխանը ես ստանամ, այսինքն այս նախագիծը հակասում է միջազգային պրակտիկային։ Այդ մասին էլ անդրադառնամ, հա, ամբողջ աշխարհն է, հա, այսօր պայքարում բաց սովորությունների դեմ։ Նույն ծխախոտի դեմ պայքարը արդեն տասնամյակներ շարունակ տարվում է այլ երկրներում, բայց նրանք նախ սկսել են տասնամյակներ առաջ, եթե մենք նոր ենք ուզում սկսենք, հա, եւ սկսել են այլ կետից, սկսել են իմ պատկերացմամբ ճիշտ կետից, այդ ճիշտ կետը ծխախոտային ապրանքների վրա ակցիզահարկի բարձրացումն է, այսօր բոլորս գիտենք, հա, կարող են մտնել խանութից դրամով չասեմ, հա, կես դոլարով օրինակի համար գնել ծխախոտ, տեղական եւ արտասահմանյան, մինչեւ 1 դոլար, հա, ամենատան ծխախոտը ընդունենք թանկերից։ Բոլորս գիտենք, որ Եվրոպայում, ԱՄՆ-ում բոլոր տեղերը 3, 4, 5 դոլար, այսինքն նրանք դրան միանգամից չեն ասել, հա, դա փուլեր են, որով տասնամյակներ շարունակ այդ երկիները պայքարում են դրա դեմ։ Իսկ մեր մոտ այդպիսի բան չկա, չգիտեմ, վերջի անգամ երբ եք լսել, որ ծխախոտի ակցիզը թարգրան։ Այսինքն, եթե նրանք ուզում են պայքարել մարդկանց առողջության համար այդ տարբերակով, հա, այդ ոլորտում, ծխախոտային ոլորտում, առաջի քայլը իմ պատկերացմամբ դա ակցիզահարկի բարձրացումն է, որպեսզի այն կամ բարձրացրեցին 2 տարի անցավ, նորից բարձրացրեցին, այ դա ես կընդունեմ որպես առողջ պայքար եւ ընդունելի տարբերակ կլինի, ըստ ոմը բոլորի համար։ Կներեք, ես ձեր հարցին մեկ ուրիշ ձև էլ պատասխանեմ։ Մենք հետաքրքրվեցինք եւ 2016 թվականին Գերմանիայում որոշվել էր այդ նշել, 2009 թվականին Գերմանիան ընդունել էր նմանատիպ նախագիծ, որով ահռելի վնաս հասցվեց, հա, տվյալբնակավարին, 2011-ին ասցին, կներեք ժողովուրդ ջան, մենք 2 տարի առաջ սխալվել ենք, չի կարելի կատվածը արաներ այսպես բնակավարը, եւ այնտեղ հիմա հանդիպում են։ Եթե թույլ կտաք, կարճ լրացում եմ վերջին հասածին, կան նաեւ երկրներ, որտեղ էլի sense ծայրահեղ սկզբունքներով արգելվել է օգտագործումը, ու ի՞նչ է դա առաջացել, առաջացել է մեծ ռիսկեր, այսինքն սկսվել է ընդհատակյա օգտագործումը։ Իսկ ի՞նչ է իրանից բերում, ի՞նչ վնասներ է պարունակում ընդհատակյա օգտագործումը։ Նարգիլե ծխողը ինքը ծխելու է,
То есть, եթե ես ենթադրեմ, ես ունեմ 50-60 հաճախորդ, որոնք ամեն օր պետք է ծխեն իրանց նարգիլեն, ինչ օրենք էլ դուրս գա, իմ հաճախորդները ծխելու են իրանց նարգիլենները, բայց արդեն ծխելու են ընդհատակյա, ինչ ռիսկեր է պարունակում, բյուջե գումար չի մտնում, օրինական ձևով աշխատելը ամենաճիշտ տարբերակն է, որովհետև օգտվում է համ մարդը, ով սիրում է նարգիլը, օգտվում է համ պետությունն է իր հարկերից, մենք էլ օրինապաշտ մարդիկ ենք, մենք վճարում ենք մեր հարկերը, մենք մեծ ներդրումներ ենք անում, մենք զարգացնում ենք ոլորտը, մենք ծախսում ենք ահռելի գումարներ, ինչի համար, մենակ մեր համար չի, Հայաստանի համար էլ, կամ հատ ուրիշ բան ասեմ, ես սիրող եմ, ես նարգիլը սիրող եմ, ես նարգիլը ծխող եմ, լավ, ես չեմ կարող Երևանում նարգիլը ծխեմ, ստեղ մի տարբերակ ինձ մնում, օրենքից հետո ես պետք է նարգիլը ծխեմ իմ տանը, իսկ ո՞րն է ավելի նախընտրելի տարբերակ, նարգիլը ծխել ռեստորանում, մասնագիտացված սրահում, որը ունի օդափոխության լավ համակարգ, որտեղ կա սպասարկում, որտեղ մաքուր է, որտեղ կա պատրաստման ճիշտ եղանակ, հիգիենիկ եղանակ, թե գնամ ծխեմ իմ տանը, որտեղ ունեմ երեխաներ, ունեմ կին, ունեմ հայր, մայր, որտեղ չկա օդափոխության այդ նույն համակարգը, ինչ որ կա, ասենք, սրահներում, որն ավելի ճիշտ է, ծխողը ծխելու է։ Լավ, այստեղ լրագրողները եւս հարցեր ունեն։ Դուք պատրաստ եք որևէ սահմանափակումների հաշվի առնելով, որ օրենքը ընդունում է առաջին հերթին ճիշտողների ապահովել պաշտպանելու համար, այսինքն նույն սպեցիալիզացված տեղերի գործության մասին է խոսքը, այսինքն որևէ սահմանափակում պետք է արվի ձեր ոլորտում, նույն ճիշտողների ապահովելու պաշտպանության մասով, թե ընդհանրապես ձեր կարծիքով պետք է համբի օրինակ նարգիլների պահը եւ չվերաբերվի ձեզ։ Ես փորձեմ, ես կպատասխանեմ ձեր հարցին, ժորան կշարունակի, մենք ֆանատիկ չենք, մենք ծայրահեղ քայլերի գնացող մարդիկ չենք, մենք խուսափում ենք ծայրահեղություններից, եթե մենք մեր դիմաց տեսնենք ողջամիտ կողմ, եթե մենք մեր առաջ տեսնենք բանական մարդկանց, ովքեր պատրաստ են, նստեն, քննարկեն, խոսան մեր հետ, հասկանում եք, ես սա խնդիրը, մեր հետ պետք է նստել և խոսել, որովհետև ով ինչ ուզում ասի, բնագավառին մենք տիրապետում ենք, մենք նույն այդ նախագիծը գրելու համար մենք կարայինք ահռելի օգուտ նայինք, բայց պետք չի մեզնից թաքուն նախագիծ գծել, ոչ մեկ չի գալիս ասում, մենք չենք եկել ստեղ ասում, գոյ գիտեք ինչ կա, վնասվում է մարդկանց առողջությունը, թող վնասվի, չէ, մենք դեմ ենք, մենք էլ ենք ուզում մեր մարդիկ առողջ լինեն, բայց պետք չի միանգամից հարվածել ու սենց շեշտակի հարվածել, սենց ծայրահեղ հարվածել, այսօր ես ձեզ ասեմ, որ հիմա դուրս գաք, նու երկու շաբթի էլ օրը Երևանում քայլեք փողոցում, ահռելի վնաս եք տալիս ձեր թոքերին, որովհետև ավտոների կեսը կնել եք, հայերեն բառը չգիտեմ, կատալիզատոր չունեն, ինչ-որ մեկը ստուգում, ադա, ավտոներից դուրս եկող ծուխը թունավոր ծուխ է, այս հոսքը, ասենք շատ հնարավոր իմ դեմով երթուղային է գնում, մեքենայից դիմասը չի երևում այս ծուխը դուրս գալիս մեքենայի հետևից, կորում է ամեն ինչ, շատ երթևեկությունը կատված արանում, մենակ ծխից, բա դրա դեմով է պայքարելու, այսօր շատ բաների մեջ կա վնաս, մենք այսօր շրջապատված ենք վնասով, բայց ծայրահեղ քայլերը միշտ բերում են բացասական հետևանքների, երբեք ոչ մի տեղ պետք չի ծայրահեղ լինել, մեր ուզածը շատ նորմալ, շատ խելամիտ է, մենք ուզում ենք նստենք և բանակցենք, մենք ուզում ենք համագործակցենք, մենք ուզում ենք խոսենք, մենք չենք ուզում առհամարվենք, որովհետև այս պարագայում մեզ առհամարելը դա տկոպից սխալ է։ Հիմա մենք կնենք, երբ այս պահին ձեր գործողությունը, որ պահանջը հասկանալի գործողություններ լինում են հետագան, այսինքն սրանից հետո ինչ եք անելու, եթե նույն ձևով նախարարությունը… Մենք ունենք բաց նամակ դիմում պարոն Փաշինյանին, նորընտիր վարչապետին, դիմումը կհանձնվի պարոն Փաշինյանին, մենք ուզում ենք, որ մեր վարչապետը, մեր կառավարությունը լսի մեր ձայնը, որովհետև մեր ձայնը առողջապահության նախարարությունը չլսեց, թող տեղյակ լինի, որ մեր ձայնը այդ կառույցը չլսեց, հետագայում ես մենք բոլորս մեծ հույս ունենք, որ այնուամենայնիվ մեզ կհաջողվի հայտնվել բանակցությունների կլոր սեղանի շուրջ։ Հասարակական վայրերում, բայց թույլատրվել է որոշակի ակումբներում, դուք պատրաստ եք գնալ նման կոմպրոմիսի եւ արգելվի համրային վայրերում, նույն ձեր ասած ռեստորաններում կամ հատուկ վայրերում, բայց ստեղծվեն ձեզ համար ակումբներ, որտեղ դուք կարողանաք ձեր բիզնեսը շարունակել, տրամադրվի տարածք եթե դուք ունեք, ասենք։ Այսպես պատասխանեմ, հա, այդ հարցին, հիմա էլ օրենք կա, օրենքը գործում է, այդ օրենքի շրջանակների մեջ առաջինը 18 պլյուսն է, հա, որ 18 պլյուսին անչափահասին չի կարելի վաճառել ծխախոտ, չի կարելի մատուցել նարգիլե, այդ օրենքը կա, բայց ոչ մի ձև չի վերահսկում,
Երկրորդ հարցը, որ հանրային վայրերում չի կարելի ծխել, հա, հիմա էլ շատ հանրային վայրերում ծխել չի կարելի, հա, դուք չեք կարող առևտրի կենտրոններում ծխել, եթե չկան ինչ-որ առանձնախատեսված վայրեր, թանգարանում ծխել, կինոթատրոնում ծխել, բոլորս տեսել ենք, հա, այդ ստիկերները, հա, որ չի կարելի ծխախոտ ծխել, այսինքն հիմա էլ հանրային շատ վայրերում չի կարելի ծխել. Իսկ ինչ վերաբերում է ռեստորաններին կամ մեր մասնագիտացված սրահներին, եթե դուք խոսացիք նաև, հա, չծխողների շահերի պաշտպանության մասին, հա, եթե մարդը տեսնում է, որ այդտեղ նարգիլե են մատուցում, բանական մարդը տեսնում է, որ այդտեղ նարգիլե ակումբ է կամ այդտեղ ծխողների սրահ է, բայց այդ մարդկանց շահերը ով պետք է պաշտպանի, այսինքն մարդը ինքն է, չէ՞, ընտրություն կատարում, այցելի այդ վայրը, թե ոչ։ Քաղաքում կան բազմաթիվ վայրեր, որոնք նախատեսված են նաև չծխողների համար, կան նաև ռեստորաններ, չգիտեմ, այլ սննդի վայրեր, որոնք ունեն ծխողների եւ չծխողների սրահ, այսինքն այն փաստարկը, որ չծխողների շահերը ոտնահարվում են, ինձ թվում է անհիմն է։ Ես ավելացնեմ, հա, եթե մարդ տեսնում է հենց անվան մեջ հուկա կամ նարգիլե բառը, ինքը գիտակցում է, որ ինքը այցելում է նարգիլե, այնպիսի տարածք, որը ծխում են նարգիլե, ինձ թվում է ամենաճիշտը դա է, որ մարդն իմանա ուր է գնում, եթե նարգիլենի սիրող տեղն է, ես ծխող չեմ, ես չեմ գնա, կամ ես իմ երեխայի հետ չեմ գնա այդ սրահը, եթե հատուկ ծխողների համար է, ինձ թվում է պետք է ուշադրություն դարձնե այդ պահին։ Հասարակական վայրերում փակվեն, բայց բացվեն ձեզ համար առանձին հատվածներ, որտեղ դուք կշարունակեք ձեր գործունեությունը։ Ես ձեր հարցին պատասխանեմ, հենց նախագծից օրինակ բերելով, ուրեմն նախագծի մեջ կասեմ, կետ, որ ասում է 60-ի վայրերում պետք է լինեն հատուկ տաղավարներ, կահավորված եւ օդափոխության համակարգ անցկացված, ոնց որ նախարարությունների հետ համագործակցության արդյունքում։ Դա շատ հեշտ է կազմակերպել, երբ որ խոսքը վերաբերվում է ծխախոտին, այսինքն պատկերացեք երկուսը երկուսի վրա ինչ-որ մի հատ օդափոխության համակարգով մի ասես փոճուր տաղավար է կահավորված, երբ որ մարդը մտնում է, ծխում է, 5 րոպե հետո դուրս է գալիս այդ տաղավարից, նարգիլեի պարագայում այս տարբերակը չի կարող աշխատել։ Դուք հիմա ասում եք, որովհետև նարգիլը պատրաստել է արդեն, ինքը երկար գործընթաց է, իր ծխելը չի կարող տևի 3-4 րոպե, իր ծխելը տևում է ավելի երկար, ինքը գործընթաց է, ինքը չի կարա սիգալ այդ հետ համեմատվի։ Դուք ասում եք, պատրաստենք, թե պատրաստ չենք։ Մենք պատրաստենք, նստենք բանակցությունների սեղան, մենք այդ ասելով մենք արդեն բոլոր հարցերի պատասխանը տալիս ենք։ Ինչ վերաբերվում է առանձին ակումբներ, ռեստորաններ, բացօթյա, փակօթյա, ես մի ասած օրինակ բերեմ, կան ռեստորաններ Հայաստանում, որոնք միլիոնավոր դոլարների ներդրում են արել, միլիոնավոր, չեք պատկերացնի, սարքել են իրենց ռեստորանը, բայց իրենց ռեստորանի կոնցեպցիան չի կարող գոյատևել առանց նարգիլեի, հասկանում եք, այսինքն որովհետև ռեստորանը ինքը իրանով, իր ինտերիերով, իր սնունդով, իր ամեն ինչով, իր կահավորման, ինքը ներկայացնում է միջին ասիական երկրի մշակույթ, չի կարող լինել այդ ռեստորանը առանց նարգիլեի, մարդ չի գնա արդեն այդ ռեստորան, որովհետև շատ կնեք չի գնա փլավուտի, ինքը պետք է գնա, պետք է ուտի, պետք է չայը խմի, չայի հետ պետք է ծխի իր նարգիլեն, այսինքն էսի գործընթաց է, էսի շատ չի կարա այդ ռեստորանը չունենա նարգիլե, հասկանում եք, դրա համար եմ ասում, քանի որ հարցը շատ նուրբ է, շատ նուրբ է, պարտավոր ենք մենք և պարտավոր է նաև կառավարությունը նստենք բանակցությունների սեղան, որպեսզի խուսափենք հետագա ռիսկերից։ Չէ, դա սեր է, դա կախվածություն չի։ Ես ինքս ծխող եմ, եթե ես որոշեմ մի օր, որ չեմ ուզում ծխեմ, ես կարամ տարիներով չծխեմ։ Բայց չէ, չէ, իմանձնական օրինակը 10 տարվա ծխող եմ ես արդեն, որից 3 տարին է արդեն ծխախոտի գլանակ ծխելը ես թողնել եմ։ Մի բան եկեք հասկանանք, հա, հանրության մեջ անընդհատ խոսում են դրա մասին, որ ծխել առաջացնում է կախվածություն, ծխել առաջացնում է կախվածություն, իմ անձնական փորձը որպես 10 տարվա ծխող, հա, 10 տարի կալյան, 7 տարի ծխախոտի գլանակ համատեղելով, կարող եմ ասել, որ դա ընդամենը սովորության սովորություն է, հա, դա ոչ թե կախվածություն է նիկոտինից, դա ոչ թե կախվածություն է այնչից, այլ դա ուղղակի վատ սովորություն է, այսինքն որ մարդը ձեռքը տանում է սիգարետի, դրա մասին է խոսքը, իսկ իմ անձնական օրինակովս ընթացքը ուղղակի մի օր զարթնում, ասում եմ ծխախոտ չեմ ծխելու, նույն տարբերակով ես սիրահարում ասեմ, չգիտեմ, կոկա-կոլայի, հա,
Ես ու մի օր Coca-Cola ամպեմ, երկու օր Coca-Cola ամպեմ, ու դրանց բան չի փոխվի։ Երրորդ օրը դա չի նշանակում, որ ինչ-որ հիվանդանգին իմ մոտ բան է առաջանալու, լավ, Coca-Cola չլի ցանկացած գազավորված ըմպելիք, կամ չգիտեմ, ալկոհոլի նկատմամբ, ինձ թվում է այնպիսի բաներ եմ ասում, որը բոլորս էլ օգտագործում ենք, էլի։ Չէ, չէ փոխել, ես այդ 10 տարվա ընթացքում եմ համատեղել եմ ինքս, ծխախոտներ եմ կրել։ Լավ, այսպեսի մի հարց, Փաստորեն, դուք նամակը կփոխանցեք վարչապետին։ Եթե չեմ ուզում ուրիշ ձևով ասել, ամեն դեպքում այստեղ էլ ձեր ձայնը հասանելի չլինի։ Հաջորդ քայլը ինչպեսին է լինելու, ինչպես եք շարունակելու պայքարը։ Կփոխանցենք, որովհետև շատ նրբություններ կան, որովհետև եթե հետևեք համացանցին, հետևեք հեռուստատեսությանը, այս թեմայի շուրջ խոսվում է, ու ինչ ցավալին գիտեք որնա, որ այս թեմայի շուրջ խոսվում է, ասենք հասարակության կարծիքը ձևորված է իդեմ նարգիլեի, բայց դա որտեղից սկսվեց, դա ինչի սկսվեց, որովհետև ենթատեքստ եք տեսնում։ Հեսա ես կասեմ, ես մանրամասն կբացատրեմ, որովհետև եթե ես վաղը վեր կանամ ու ասեմ, որ չգիտեմ, գոլ ջուրը խմելը վնասում է լյարդին, ինձ ոչ մեկ ուշադրություն չի դարձնի, նամանամատ եթե ես ասեմ այդ հեռուստատեսությամբ կամ ասեմ տեսախցիկների առաջ, որովհետև կասեն, հա, մարդ է, ուղղակի ասեց, անցան գնացինք։ Բայց եթե ես այդ նույն արտահայտությունը անեմ, լինելով ինչ-որ կառույցի առողջապահության փոխնախարար, լինելով նախարար, լինելով կառավարության ներկայացուցիչ, իմ ասածները լուրջ կընդունեն, հասկանու՞մ եք, այսինքն հնչում են հեռուստատեսության հարցազրույցների ընթացքում արտահայտություններ, որոնք ձևավորում են հասարակության կարծիքը իդեմ մեզ, դա սխալ է։ Իմ մոտ նես տպավորությունը, որ մենք պայքարում ենք կառավարության դեմ հերվից, մենք չեմ հասկանում, մենք ինչի չենք գալիս մոտիկ և չենք նստում բանակցությունների սեղան։ Ինչում նա խնդիրը, մենք պատրաստ ենք, մենք դա ասել ենք, մենք դա ասում ենք ու մենք դա ասելու ենք, մեր նպատակը, մեր ցանկությունը նստել բանակցությունների սեղան և խոսակ, ոնց որ խոսում են բոլոր ողջամիտ մարդիկ, բանական մարդիկ։ Գորիս, եթե ասում են մենք հանրային քննարկումներ արել ենք, ձեզ չեն ցույց տալիս օրինակ համար կամ չեն ասում ում հետ են արել, անունը չի տրվում։ Ոչ, ցավոք ոչ, ոչ անունը տրվում, ոչ ասում են, մեզ մենակ ասում են, որ հանրային քննարկումներ անց են կացվել, ամերիկյան համալսարանում ներկա եղել շահագրգիռ կողմը։ Եթե ես ենթադրում եմ, որ եթե օրենքի նախագիծը, քանի որ բոլոր ծուխ հանով ամեն ինչը վերցրել է մի կետի տակ, հնարավոր է հանրային քննարկումները անցկացված լինեն ծխախոտի նրաբաթ հետևանքների, ծխախոտ արգելելու վերաբերյալ։ Բայց եթե հարցը վերաբերվում է մեզ, նարգիլեի սիրահարներին, մեր միությանը, ապա այստեղ անթույլատրելի է նույն կետի տակ նարգիլեն էլ քննարկել ու անցկացնել, որովհետև մենք էլ ենք ասում, նարգիլեն ծխախոտ չէ, նարգիլեն ու ծխախոտը իրարից բացարձակ տարբեր բաներ են, իրանք ընդհանուր բան չունեն, մեկը վատ սովորույթ է, մեկը մշակույթ է, մենք կարանք ժամերով խոսանք այս թեմայով, մեզ պետք են քննարկումներ բաց, ԶԼՄ-ների առաջ հանրային քննարկումներ, որտեղ մենք կքննարկենք մենակ նարգիլեն, ոչ թե ամեն ինչ ինչից ծուխա դուրս գալիս։ Եթե նրագրողները այլ հարցեր ունեն, այլ հարցեր չկա, ինչ ունեք ավելացնելու։ Որպես ավելացում ուզում եմ անպայման բոլորիդ ասեմ, որ մեր արածները որևէ քաղաքական ենթատեքստ չունեն։ Մենք հեռու ենք քաղաքականությունից, մենք չկանք քաղաքականության մեջ, բայց այնուամենայնիվ կուզենամ նաև նշեմ, որ այս հեղափոխությունից հետո, երբ որ նոր կառավարությունը անցավ գործի, մենք բոլորս ոգևորվեցինք, որովհետև տեսանք, որ առաջի քայլերը, որ անում էր նոր կառավարությունը, դա միջին և փոքր բիզնեսի զարգացումն էր, ու խոսում էին դրա մասին, միջին և փոքր բիզնեսը պետք է զարգացնենք, պետք է լինենք բիզնեսմենի կողքին, մեջքին կանգնած, մենք ոգևորվեցինք, հետո ասեցինք, որ արտագաղթի դեմ պետք է պայքարել, ունենց անենք, որ արտագաղթը վերածվի ներգաղթի, մենք ոգևորվեցինք, հետո ասեցին, որ տուրիզմն է պետք զարգացնել, աշխատատեղեր է պետք ստեղծել, շատ լավ, ոգևորվեցինք, նոր Հայաստան է, նոր կյանք են կապվում, բոլորը ուրախացան, բայց այս օրենքի նախագիծը վերոնշյալ բոլոր կետերին ուղղակի հարված է հասցնում։ Որպես վերջաբան մի հատ էլ բան ասեմ, մենք ունենք բազմաթիվ աշխատողներ, որոնք հայր են, սփյուռքահայր են, եկել են միջին Ասիայից, ու իրանք այս գործի մասնագետն են, իրանք իրոք մասնագետ են այս գործի, իրանք եկել են այստեղ, որովհետև համ ուզում են լինեն իրանց Հայաստանում, համ ուզում են անեն այն գործը, որին որ տիրապետում են։ Բայց այդ մարդկանց մենք ինչ ենք անում։ Մենք չենք կարա նարգիլը պատրաստողին, որը հավատացեք հեշտ բան չի, ասենք գիտես ինչ կա, դու սկսի բանվորություն անել, չի ստացվի այդ մարդ մոտ, ինքը դրա մասնագետը չի,
ահռելի թվով մարդիկ եկել են այստեղ նույն Սիրիայից, փախել են, կորցրել են իրենց տները, վառվել են իրենց տները, եկել են Հայաստան ու աշխատում են։ Այդ մարդկանց մենք ինչ ենք անում, իրենց մասին մտածում ենք, տուրիզմը կորցնելու մասին մտածում ենք, հազարից ավել աշխատատեղ են կորցնում, մտածում ենք։ Եվ եթե լրագրողները այլևս հարցեր չունենք, գործես կխնդրենք նամակը հանձնելուց հետո մեզ նաև տեղեկություն հայտնել, թե ինչպիսին է նամակի հետագա ճակատագիրը, իսկ հարկ լինելու դեպքում մենք ևս մեկ անգամ այստեղ կհավաքվենք և լրատվամիջոցների հետ ու կունենանք հետագա հանդիպում։ Շնորհակալ ենք բոլորիցս։